Հարուստ կենսագրություն ունի Ֆլորա Բաղրամյանը եւ այն կապված է իր սիրելի ծննդավայր Վանք գյուղի եւ նրա կրթօջախի հետ։ Գուրգեն Հարապետյանի անվան միջնակարգ դպրոցի հայոց լեզվի եւ գրականության ուսուցչուհին նաեւ 25 տարի զբաղեցրել է դպրոցի տնօրենի պաշտոնը։ Արժանացել է բազմաթիվ պատվոգրերի, ճանաչվել է 2000-2001 ուսումնական տարվա լավագույն տնօրեն, իսկ 2006 թվականին պարգևատրվել է վաճական բարեպաշտ շքանշանով։ Գանձասարի անմահները հրամայում են գիրքը Ֆլորա Բաղրամյանի երկրորդ գիրքն է։ Այն հարգանքի տուրք է Արցախյան բոլոր պատերազմներում նահատակված Վանք գյուղի 60 հերոսների հիշատակին։ 1988 թվականից մինչև 1994 թվականը մայիսի 12-ը զինադադարի մեր գյուղում ծովել են 42 մարդ։ 14 թվականին եղել 1 զոհ, 16 թվականին 1 զոհ եւ 2020 թվականին սանձազդեցված սեպտեմբերյան 27-ի պատերազմը ելի գյուղը զոհ տվեց 5 հոգի, 1 անհայտ կորած։ Գրքում բազմամյա մանկավարժի սերն ու նվիրումն է Արցախ աշխարհին։ Հայրենասեր կնոջ մտահոգությունները եւ արցախցու արդար բողոքը Ադրբեջանի ցեղասպան քաղաքականության դեմ։ Նրա ուղերձն է ուղված աշխարհին, թե ինչու նրանք ոչ միայն լռեցին, այլև այսօր էլ շարունակում են լռել եւ չդատապարտել Ադրբեջանի կողմից իրականացված ագրեսիան։ Ընկրկում նաև հեղինակը դիմում է ապագա սերունդներին, որպեսզի նրանք լինեն միաբան և վերականգնեն պատմական արդարությունը։ Հեղինակը կարևորում է մարդկային բարձր որակներով ոշտված ղեկավար առաջնորդի մտավորականության դերը։ Ապագա սերնդին ուղված պատգամն այն է, որ լավ իմանան սեփական պատմությունը, գիտակցեն, որ հայրենիքը բարձրագույն արժեք է։ Մեր դարավոր պատմության սխալները նորից չկրկնեն մեր ապագա սերունդը։ Իմ նպատակը դա է եղել։ Եվ փաստերով ապացուցեմ, որ այս հողը մերն է, մենք այստեղ ենք ապրում, եւ յուրաքանչյուր արցախցին պետք է իր արմատներում ամուր կանգնի։ Գանձասարի անմահները հրամայում են գիրքը տպագրվել է Ֆլորա Բաղրամյանի որդու Հրայր Գրիգորյանի հովանավորությամբ։ Նա արցախյան առաջին պատերազմի մասնակից է, երրորդ կարգի հաշմանդամ, 5 զավակի հայր։ Ծառ ինչքան էլ կտրեն, արմատները պինդա։ Արմատները մնալու են, արմատներից նորից ծլարձակելու են։ Ուրեմն մենք պետք է ամուր կանգնենք մեր հողին, որպեսզի կարողանանք պաշտպանել մեր Արցախ աշխարհը։ Աշխատությունը յուրօրինակ նվեր է Վանքի բնակիչների եւ հատկապես զոհվածների ընտանիքների ու հարազատների համար։ Գոհար Ռուստամյան, Տիգրան Սարգսյան, Օր լրատվական։